Պահպանող տարածքից իրեր չկան, հազարավոր խնդիրներ, հազարավոր։ Թող են մենք ժամանակավոր հիմնական քննարկումը գնում ենք սրա վրա, թող են գոնե ինչ հիմա իրանք ասում են, ձեր հարցը լուծվելու է, մենք ուրեմն ակնկալում ենք, որ մեզ թող են վերադառնանք բնակարաններ, մեր բնակարաններ։ Մինչև այդ ժամանակավոր լուծում, քանի որ չենք ընդունել, մինչև այդ հարցի վերջնական ինչ որ կետի հասնելը, մենք մնայինք կպել, մեր բնակարաններում ապրենք, շարունակենք ապրել, կարային պայմանավորվենք շինարական աշխատանք, ոչ մեկ չշարունակեր նույն ձևի, ոնց կար, քանի որ ոստիկանությունը խնդիր չունի, այդ միշտ եկել է հյուրը եղել, նույն ձևի հյուր գար ոստիկանությունը, փաստեր որ չկա, վերադառնանք ապրենք, մինչև հարցը կլուծվեր, հիմա ասում են քննարկենք, հասկանանք ինչ ա լինելու, իրանք դեք հանդիպել, չեմ հիշում ինչ որ նամակների բաժնից, Ազարյանը ազգանուն, երևի թե, չեմ հիշում, սոցիալ նախարարը, փոփ նախարարը ամենակարծիքով որ հարցը լուծվելու է ձեզ կացարանով կապված։ Ես ուրեմն չեմ լսել, թե սոցիալ նախարարը ինչ է ասել, քանի որ պարզ է, չէ՞, ընդդեմ, եթե մի տեղ էլեկտրականությունը խնդիր ա, ուրեմն խնդիրը նաև ինտերնետ որ բերել է 13 հատ բալանի, թե ինչ կրիտերիաներով այդ բալանիները բերվել 13 հատ, երբ որ դու գիտես 117 բնակարան կա, ինչի 13 հատ, կամ սոցապի աշխատողը 4-5 ամիսա, 6 ամիսա գալիս է գնում է տեղ այդ շենք, ինքը չէր կարող նախապես պլանավորել այդ ամեն ինչը, կառավարության 3 օղակներ են չէ աշխատել, պեկը, որի գրության հիման վրա է արվել գործողությունը, ոստիկանությունը և սոցապ նախարարությունը, հիմա ոչ մեկ ոստիկանության հետ եկել են, ոստիկանությունը չունի տենց գործարույթ, որ գա ինձ ասի, դու ինչ խնդիր ունես, ոստիկանությունը կարգն ա պաշտպանել, ասենք այս մարդկանց հետ կապված խնդիրները, այս մարդկանց սոցիալական սոցապնախարությունից մոտիկացել են, իրանց պահել են պեկի փաստաբանի նման, ասում Քույրիկ ջան, դու եկել ես, քեզ երևի թե առավելին հետաքրքիր են 5-6 ամսական երեխան կատ կերել է, թե չի կերել, քանս թե դու ինձ ասես, դու ստեղ չես մտնելու, դա քո գործառույթը չի, դու զբաղվի քո գործառույթը, մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը վերջնականորեն ես հասկանում եմ, որ այդ գոյություն չունի, որովհետև մարդու իրավունքների պաշտպանը 4-րդ օրը, 3-րդ օրը կարացել ենք նոր գրանք դնենք, ասենք 127 ընտանիքի, 100, չգիտեմ 100 ընտանիքի, լավ 10 գնացել են, 10-ի մոր քուրի տղանական չէ, մեկին տատիկնական չէ, 100 ընտանիքի անդամներ, 100 ընտանիքներ դուրս են նստածել են, փետրվար ամսին, փետրվարի 16-ին դուրս են նստածել։ Իսկ հիմա ի՞նչ է կանելու, ի՞նչ է պատրաստվում։ Մենք շարունակելու ենք նստածույցը, մեր պահանջը հետևյալն է, մենք ոչ մի ժամանակավոր, ոչ մի պայմաններով ժամանակավոր չի լինելու մեր լուծումը։ Մեր խնդիրը պիտի ստանա հիմնական լուծում, երևի թե ի՞նչ ենք մենք ակնկալում ենք, որ հետ կվերադառնանք մեր բնակարանները, քանի որ կա դա քանդելու, նորը սարքելու ինչ որ բանի կարիք չկա, հետ գնանք մեր բնակարանները, այդ գեղեցիկ շենքը, այդ պաշտպանության նախարարության նախկին շենքը, որը վերջի շենք շինությունն է, որը մեզ պարապետ է տվել, որի վրա կա Հայաստանի Հանրապետության զինանշանը, որը հաղթանակած բանակի գլխավոր բունն է, ասենց ասենք, այդ շենքը կմնա էլի ոնց որ բանակն է մեր բոլորիս օջախը, բոլոր հայերի, նույն ձև էլ դա կմնա հայ օջախ, կմնա սկանդելու են, պեկիս ասում են, տարածքում պեկի եթե կարուսվածներ են լինելու։ Դե հիմա մենք էլ ասում ենք, որ համաձայն չենք նստածությունը, որ համաձայն չենք այդ որոշման հետ։